դու մեր մեծ երթի խրողտ գավազանակիր, եվ մեր պատմության մեծագույնը, մեր ազնվության գովասանակիր, մեր մտքի պահեստ, հոգու աթևան, անցյալին պարզված դու մեր լսակող և մեր խոսակող Գագիկին ուղված, սևակով գովեմ քեզ, ցավը նապես, տերանով գովեմ քեզ, հզորս, ոչ ծաղրած ու զվարճաբեր, ոչ խոսքերի վարժվարբեր, ոչ վածես դու վերին կամքով որպես պայծառ մի ասպետ, դու մարգարե պիտին ես, խաչակիր և մարգիրոս, խարույկ ու խաչ պիտ ելնես, ոչ իբրև ստրու, այլ հերոս, խոսքդ պիտի լինի դաշու, սիրտդ կրակահավոր, պիտի լինես հես որպես որ, վերանձն որպես թագավոր, պիտի բանաս սիրտդ բորբոք ամեն սրտի դեմ, պիտի լինես միշտ հրահրում և միշտ խոսքեր, և սնոտի օրերի մեջ պիտի վառվես որպես ջահ, որպես բարի կնդրես միշտ, թե տարջան, թե մա, ոչ ծաղրացու զվարճաբեր, ոչ խոսքերի պարշվարբեր, կոչված ես դու վերին կամքով որպես պայծառ մի ասպետ, գնա քո ասպետներին, սպասում ենք ես, շարք առ շարք, ու ենտեղիս ձեն են տալիս, Իրուր խեր!